Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում, զրուցելու ենք Մանե Մարտիրոսյանի հետ, Նայերի ինշուրանս ապահովագրական ընկերության գործադիր տնօրենի տեղակալի, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք հարցազրույցի։ ՊԵԿ-ը, պետեկամտների կոմիտեն, վերջերս հայտարարեց խոշոր չափերով հարկեր չվճարելու դեպքի մասին և խոսքը գնում էր հաղորդագրության մեջ Նայերի ինշուրանս ապահովագրական ընկերության մասին։ Սկսենք նախապատմությունից։ Խնդրեմ մեր հեռուստատեսողներին ներկայացրեք, ինչ էր և ինչում են մեղադրում Նայերի ինշուրանսին։ Շատ լավ, նախ շնորհակալություն հայտնեմ հրավերի համար և թեմային անդրադառնալու համար։ Ինչպես նշեցիք, նշված հայտարարության մեջ ՊԵԿ-ը անդրադարձ է կատարում, որ ընկերության անունից գործակալական գործունեություն են իրականացրել մի շարք ընկերության նախկին աշխատակիցներ, որոնց գործունեությունը չի ավարտվել պայմանագրերի կնքմամբ։ Կարծում ենք մի փոքր թյուրըմբռնման այս ամենը այս ստեղծված իրավիճակը թյուրըմբռնման հետևանք է և իրավասում արմին է պետական երկամուտների կոմիտեն, վերջինի ստորաբաժանումը ՊԵԿ քնչական վարչությունը, թյուրըմբռնել է ամբողջ գործակալական գործունեության բուն էությունը։ Այսինքն ինչու՞ն է կանոն խնդիրը։ Գործակալական գործունեությունը հիմնական երկու գործառույթ ունի։ Առաջինը դա լայնածավալ մեծ գործառույթը խորհրդատվությունն է գործակալի կողմից մատուցվող։ Խորհրդատվությունը մատուցվում է ինչպես հաճախորդներին, այնպես էլ ապահովագրական ընկերությանը։ Սկսած ապահովագրական ծառայությունների մասին ներկայացմամբ, դրանց հետագա սպասարկման պայմանագրերի կնքման, ամբողջ խորհրդատվական ծավալի մեջ շատ մեծ գործառույթ է իրականացվում, և ոչ միշտ է այդ գործառույթը ավարտվում պայմանագրերի կնքմամբ։ Տվյալ պարագայում շեշտադրումը կատարում ենք այն հանգամանքի վրա, որ թյուրըմբռնումը տեղի ունեցել այնտեղ, որ ապահովագրական գործակալի կողմից իրականացված գործառույթը խորհրդատվության, եթե չի ավարտվել պայմանագրերի կնքմամբ, ընկերությունը իրավացիորեն է վճարել միջնորդավճար, քանի որ դա ինքնուրույնաբար խորհրդատվությունը հանդիսանում է հենց ապահովագրական գործակալի գործառույթ։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, գործակալը վճարվել է նաև չկնքված պայմանագրի համար, հա? Այսինքն կատարված աշխատանքի համար, որ նա զանգահարել է X համարով, բայց պարզվել է, որ այդ, չգիտեմ, հաճախորդը արդեն իսկ կնքել է այլ ապահովագրական ընկերության հետ պայմանագիր, կամ չի պատրաստվում այլևս շարունակել եւ այլն եւ այլն, բայց քանի որ գործակալը կատարել է աշխատանք, զանգել է, ներկայացրել է, խորհրդատվություն է տրամադրել հաճախորդին, նա դրա համար պետք է վճարվի։ Ես ճիշտ եմ հասկանում։ Միանշանակ, իրավացիորեն, պարտադիր պայման չէ, որ այդ խորհրդատվությունը պետք է ավարտվի տեխնիկական հենց գործակալի կողմից այդ պայմանագրի ստորագրմամբ։ Վերջինս կարող է ներգրավել հաճախորդին, բացատրել ծառայությունը, մատուցել խորհրդատվություն և հաճախորդը ի վերջո այդ նույն հաճախորդը գալ ընկերության գլխամասային գրասենյակ և ապահովագրական պայմանագիրը կնքել տնօրեն կնքվի իրականում տնօրենի և հաճախորդի միջև։ Բայց ընկերությունը պետք է և պարտավոր է գործակալական պայմանագրի հիման վրա օրենքով սահմանված միջնորդավճարը վճարել գործակալին։ Եվ եթե չլինեն այդ նույն գործակալները, այսօր ընկերությունը չէր ունենա այդ մեծածավալ հաճախորդների քանակը։ Եվ հաճախորդները կօգտվեն, կգնային այլ ապահովագրական ընկերության ծառայություններից կօգտվեն։ Ամբողջ աշխարհում գործող մոդել է սա, միայն Հայաստանում չէ։ Այսինքն խնդիրը դուք մտնում եք, որ առաջացել է թյուրըմբռնման հետևանքով։ Այո։ Փորձել եք բացատրել և կարծոք արձագանք իրավասում արմինների կողմից ձեր տրված բացատրություններին, թե ոչ։ Քայլեր ձեռնարկել ենք այնքանով, որ ցանոթանալով հայտարարությանը հենց մամուլից, մենք ինքներս իրազեկվել ենք մամուլից, նույն օրը մամուլի հաղորդագրությամբ ենք հանդես եկել և մեր պաշտոնական հայտարարությունն ենք զետեղել, որում և անդրադարձ կատարել ենք խնդրող առարկա հարցը։ Շատ լավ։ Ես որքան տեղյակ եմ, միայն ձեր ապահովագրականը չէ, որ այս մեթոդով կամ այս ձևով է աշխատում, ինչու է միայն ձեր ապահովագրական ընկերության անունը նշված ՊԵԿ հաղորդագրությունում։ Իրականում կարծում եմ ՊԵԿ հենց ստորաբաժանումներին և հաղորդագրությունը տարածած ստորաբաժանմանը պետք է այդ հարցը ուղղվի։ Մեզ համար էլ է անհասկանալի, բազմաթիվ հարցեր կան, որոնք պարզաբանման կարիք ունեն։ Եվ նվազագույնը, եթե պետական իրավասում արմինը իր հայտարարության մեջ նշում է կատարում, որ բոլոր ապահովագրական ընկերություններում սխեմա է գործել, բոլորը նույն գործելավոճով են հանդես եկել, կարող ենք փաստել, որ եթե մի պահ ենթադրենք, որ դա առկա, ուրեմն բոլորի գործելավոճն է, ինչու՞ թիրախավորել մեկ տնտեսվարող սուբյեկտին,
եւ ինչու միայն վերջինիս անունս է տեղել հայտարարության մեջ, դա էլ մեզ համար անհասկանալի է եւ ինձ թվում է այդ հարցը պետք է ուղղել հենց այդ իրավասումային ով այդ հայտարարությունը տարածել է։ Իսկ ինչ ստուգման մասին է խոսքը, ես կարդացի, որ իբր ՊԵԿ-ի կողմից ստուգում է իրականացվել, հա, նայրի ինշուրանս ընկերությունում, եթե չեմ սխալվում 18 թվականին, ձեր մոտ նախկինում ինչ ստուգումներ են իրականացվել, ուզում եմ հարցնել, ինչ խախտումներ են արձանագրվել կամ հայտնաբերվել։ Շատ լավ, մեզ համար եւս անհասկանալի էր 2018 թվականին շեշտադրված ստուգման այդ հայտարարությունը, ինչու, որովհետեւ վերջին ստուգումը ընկերությունում տեղի ունեցել 2016 թվականի մայիս ամսից մինչև դեկտեմբեր ամիսն ընկած ժամանակահատվածում։ Դրանից հետո մինչ օրս որևէ ստուգում ընկերությունում չի իրականացվել։ Տվյալ ստուգման 2016 թվականի ստուգման արդյունքում կազմվել է արձանագրություն, ստուգման ակտ, որի արդյունքով ընկերությունը լրացուցիչ չարկ է վճարել։ Եվ կարող եմ վստահորեն պնդել, որ այդ ստուգման ներքոնշյալ հայտարարության վերաբերյալ որևէ արծացված թեմա այդ ստուգման մեջ չկա։ Այսինքն այդ ստուգմանը չի առնչվել այս հարցերը։ Շատ լավ։ Դուք ասում եք, որ այս ամենով ընկերության բարի համբավն է վնասվել կամ արատավորվել, ընկերությունում ամենայն դեպս այդպես են կարծում։ Ինչ եք անում հաճախորդ չկորցնելու համար նախ եւ առաջ, եւ բացի դրանից պատրաստվում եք արդյոք պատիվ պահանջել կամ չգիտեմ օրենքով սահմանված այլ բան, որ վնասվել է ձեր բարի համբավը։ Շատ լավ, ցավում եմ իհարկե, որ տնտեսվարող սուբյեկտների հետ կարելի է այսպես վարվել, բայց չեն կարող չխոսել գործարար բարի համբավին հասցված վնասի մասին։ Ինչու՞։ Ընկերությունը ներկապայն ունի 200,000 եւ ավել հաճախորդ։ Բնականաբար հայտարարության տարածումից մինչ օրս ստանում ենք բազմաթիվ զանգեր մեր հաճախորդներից։ Հայտարարությունը հաճախորդների լայն շրջանակում առաջացրել է մտահոգություններ, տարունկալումներ, թյուրըմբռնումներ։ Զրուցում ենք բոլորի հետ, փորձում ենք բացատրել ստեղծված իրավիճակը եւ վստահեցնել, որ իրականում շատ կարճ ժամանակամիջոցում մենք էլ ենք վստահ, որ ամբողջը ուղղվելու է եւ իրականության մասին հասարակությունը կիրազեկվի շատ կարճ ժամանակամիջոցում։ Գործարար բարի համբավի վերաբերյալ կարող եմ ասել, որ այո, ընկերությունը վնասներ է կրել եւ շարունակում է կրել ստեղծված իրավիճակում, որը հանգեցնում է ֆինանսական կորուստների, եւ վստահաբար կարող եմ ասել, որ ձեռնարկելու են օրենքով նախատեսված բոլոր միջոցները մեր իրավունքների օրինական շարի պաշտպանության, ներառյալ հասցված վնասների փոխհատուցման համար։ Շատ լավ։ Դա հարցից երկրորդ մասով, իսկ առաջին մասով հաճախորդներ չկորցնելու համար ինչ է կարում, չգիտեմ, լրացուցիչ ինչ որ զանգեր եք կատարում ձեր հաճախորդներին կամ հայտարարություններով եք հանդես գալիս կամ նմանատիպ հաղորդաշարերին, չգիտեմ, հյուրընկալվելով այս հրամիջոցով բացատրելով ձեր հաճախորդներին իրականությունը։ Իրականում այո, ակտիվություն ենք ցուցաբերում եւ սոցիալական ցանցերում եւ լրատվամիջոցներին, եւ ինչու՞ չէ, մեր զանգերի կենտրոնը շուրջօրյա 24 ժամ ռեժիմով աշխատում է, պատասխանում ենք բոլոր զանգերին, եւ ամենակարևորը հաճախորդ չկորցնելու այդ վստահությունը ամենաբարձր շեմի վրա, մակարդակի վրա պահպանելն է։ Մի հայտարարություն էլ աչքովս ընկավ, կարծես այսօր էր տարածվել, աշխատանքի հրավիրելու մասին, ունդ որում պետեկամուտների կոմիտեի նախին աշխատակիցներին հրավերք ուղղելու մասին էր խոսքը, ովքեր վերջերս օպտիմալացման հետևանքով գործազուրկ էին մնացել։ Խնդրեմ առիթը օգտագործեք եւ մեր գործազուրկ հայրենակիցներին հանգամանորեն բացատրեք ինչի մասին է խոսքը։ Շատ լավ, այո, իրավացի եք, այսօր ցետեղել ենք հաղորդագրություն, ամրո հաղորդագրություն, որտեղ տարածել ենք հետեւյալ տեղեկատվությունը։ Ընկերությունը պատրաստել է անվճար դասընթաց ՊԵԿ նախկին աշխատակիցների կրճատված աշխատակիցներին է վերաբերում, թիրախորված խումբը հենց կրճատված աշխատակիցներն են։ Հրավիրել ենք վերջիններից դասընթացի, ինչպես դառնալ ապավագրական գործակալ, ինչպես ներդնել վերջիններից բազմամյա պետական ծառայության ընթացքում ձեռք բերած փորձը եւ մեր դասընթացի շրջանակում տրամադրվող գիտելիքները, որպեսզի կարողանանք ընդլայնենք մեր հաճախորդների շրջանակը։ Ամբողջ բուն նպատակը կայանում է նրանում, որ տվյալ աշխատակիցները տարիների ընթացքում աշխատել եմ բազմաթիվ տնտեսվարող սուբյեկտների հետ եւ ձեռք եմ բերել փոխհարաբերություններ, շփումներ ֆիզիկական անձանց տնտեսվարող սուբյեկտների հետ, եւ կարծում ենք, որ վերջիններս ունեն բավականին փորձ եւ հմտություններ
աշխատանքային, որպեսզի կարողանան զբաղվել հենց ապավագրական գործակալի խորհրդատվությամբ եւ ներգրավման հենց գործընթացն իրականացնեն, որը կօգնի նաեւ ընկերությանը ավելացնել իր հաճախորդների քանակը։ Այս ամենից չեք ընկճվել, հերիք չէ, դեռ ավելին ընդլայնում եք ձեր գործունեությունը։ Իհարկե, ինչու պետք է ընկճվենք մի բանի համար, որը իրական ու գոյություն չունի։ Շնորհակալ եմ ձեր գործերին հաջողություն համար։ Հայկական երկրորդի եթերում իրեն ձեռված խոսք իրանքից օգտվեց Նայրի Ինշուրանսի գործադիր տնօրենի տեղակալ Մանե Մարտիրոսյանը, մենք հանդիպենք, ցտեսություն։